next time you will make. How much to make? Petchka Varek, Steris and Deris down Janko. Sal Domika Hotuchi, Domiki Mejam. Ուսանողի աղետից հետո Ավետիսյան 55 հարսեում գտնվող 102 բնական ունեցող շենքի բնակիչներից մեծ մասը տեղափոխվեց նախ շենքի հարակից ավտոտնակներ, ապա որոշ ժամանակ անց տնակներ կառուցելուց հետո բնակություն հաստատեցին հենց այդտեղ։ Չափես մեր գարաժի վերևը, այո, տնակում ենք, մինչև հիմա էլ տնակում եմ։ Երկրաշարժից հետո շենքը գնահատվեց որպես վթարենության 3-րդ աստիճան, բնակիչներից վերցրեցին իրենց հավաստագրերը, որպեսզի շենքը վերանորոգեն նոր օգտագործվի բնակության համար։ Սակայն, ինչպես բնակիչներն են վստահեցնում, որոշ ժամանակ անց հավաստագրերը վերադարձրել են, ու մինչ օրս ոչ մի վերանորոգման աշխատանք չի իրականացվել։ Հավաքեցին տանը, որ բնակելի չի, մեկ ապրի, հակառակորդություն են գրել, դեպ են ուշքամուտ կկպցնեն, որ շենքը վթարեն, եթե փլվեն սակին մնացի, մենք մեղավոր չենք։ Նորից օրդները բերեն տվեն, բա սեփականը շնորհում են, դա ապրելու շենք է, իբրև ապրելու շենք է։ Ես քանի տարի խապելով, սկզբից ասին գումարը դուս գրածա, շենքը կսարկեն, մենք էլ հույսով ենք եղել։ Շենքը կառուցվել է 1968 թվականին, իսկ շահագործման հանձնվել 1 տարի անց։ Շինաշխատանքներին մասնակցել է նաև Սերժա Պապիկյանը, հիշում է, որ այդ տարիներին բնակեցված էր բոլոր բնակարանները, իսկ հիմա շենքում ապրում է շուրջ 50 ընտանիք։ Ապսոսավոր է, շենքը այսօր փլվում է, անտեսում են, աշկա թող են արել, գնում ենք ասեմ, երբ պետք է վերանորոգեն, երբ պետք է վերանորոգեն, միայն իրանց պատասխանն ի՞նչ ալեմ, Վանաձորում կա 84 վերանորոգման շենք, որից առաջի հերթին է ձերնա, 30 տարվա մեջ այդ առաջի հերթը տեղի չի շարժվում։ 2 տարուց հետո շենքը սարկում ենք, տալիս ենք, ես արդեն 29 տարի է, հալա պետք է սարկեն, հալա պետք է տան, ժողովուրդն էլ մեկը մյուսի նայեց, վախեց, դուս պոգվեց, գնաց, թե ուր են գնաց, թե ինչ են եղել, մենք էլ խաբար չենք։ Շենքի տանիքը ևս հիմնանորոգման կարիք ունի, ներկայումս տանիքի մեծ մասն ավիրված է, տեղումների ժամանակ անձրևաջրերը հասնում են մինչև 3-րդ հարկ, վնասասնելով ինչպես բնակիչներին, այնպես էլ շենքին, քարերը բորբոցնել են, թեթև երկրաշարժից էլ քանդվում են։ Սա արդեն կպոկվի, բետոն չկա, անձրևները բանարե քրքրելա, արմատուրաները լրի բասան։ Տարիների ընթացքում բնակիչները բազմիցս դիմել են տարբեր կառույցների, սակայն խնդրին լուծում չի տվել, պատճառաբանելով, որ համապատասխան ֆինանսավորում չկա։ Բնակիչները դիմել են նաև մարզպետին, վերջինս օգնել է տանիքը մասնակի վերանորոգելու հարցում։ Շիֆրերը պոկվել էր, թափվել էր, եկեք հետը միասին, ինքը գումարը հատկացրել, պարոն Նալբանդյանը, գումարը հատկացրել, մարդիկ իրանց ուժերով սարքել են, ծածկել են, որ ջուրը չթափվի։ Շենքի վթարայնությունը, տանիքի մեղմասածան մխիթար վիճակը բնակիչների խնդիրները չեն սահմանափակում։ Շենքի դիմաց տնակներում ապրողները խոնավությունից զարք են բերել տարբեր հիվանդություններ, իսկ բակում տեղումների ժամանակ ասես գետ է հոսում, ցուրտ եղանակներին էլ սարճում է։ Կոնտակտ են քեզ էլ ինքներ դոբիկո խոնավություն չի լիազիճա, ջուրա 4 կողմը ամի սարույս է, զո ես գնաց մինչև օգոստոս։ Շենքին առաջին հարկը նախատեսված է եղել սպասարկման ոլորտի համար, հիմա դրանցից գործում է միայն փոստը։ Չօգտագործվող հարկը պատճառ է հանդիսանում, որ ջրամատակարարման և ջրահեռացման խողովակաշարերը հաճախակի վթարվեն։ Տնակներում բնակվողները հույս ունեն, որ գոնե մոտ ապագայում կվերադառնան իրենց բնակարաններ, իսկ շենքում բնակվողները ամեն օր քնում և արթնանում են ահու սարսափով։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։